ապրող հայերի վերաբերյալ հոգեբանական ուսումնասիրությունները հաճախ վեր են հանում այնպիսի հոգեբանական առանձնահատկություններ, որոնք երևում են նաև սփյուռքահայ գրականության որոշ ստեղծագործություններում, այդպիսով սփյուռքահայ գրականությունը կարևոր այսպես հետաքրքրություն է ներկայացնում հոգեբանական տեսանկյունից սփյուռքի հետազոտությամբ զբաղվող հոգեբան մասնագետի համար։ Նշեմ, որ հոգեբանական տեսանկյունից սփյուռքը եւ սփյուռքահայ գրականությունը կամ գրական որևէ ստեղծագործություն ուսումնասիրելու համար նպատակահարմար է այդ ստեղծագործությունը կամ տեքստը դիտարկել որպես առաջին հերթին հոգեկան բովանդակություն, այսինքն հաշվի առնել, որ դա հեղինակի հոգեկանի դրսևորումն է եւ հաշվի առնել նաև, որ այդ դրսևորման համար եղել են որոշակի պատճառներ, դրա ստեղծման համար որոշակի հանգամանքներ են եղել, այսպիսով պետք է հասկանալ, թե ով է հեղինակը տվյալ ստեղծագործության եւ ինչպիսի փորձառություն կրող մարդ է նա։ Այս պարագայում մեզ համար նպատակահարմար է հարցադրել, թե սփյուռքահայ հեղինակը ինչպիսի հոգեբանական առանձնահատկություններ ունի այլ հեղինակների հետ համեմատության մեջ։ Նախ եւ առաջ կարող ենք ասել, որ սփյուռքահայ հեղինակներին կարելի է այսպես առանձնացնել հատկապես ցեղասպանության տրավմայի փոխանցման, այդ տրավման կրելու հանգամանքով եւ այդ տրավմայի հետ առնչվելու անխուսափելիության հանգամանքով, ինչը որպես կանոն իրենց ստեղծագործություններում այդքան էլ չի երևում, այսինքն ցեղասպանության զուտ փաստը կարծես թե արտամղված լինի իրենց ստեղծագործություններից եւ ցեղասպանությունը որպես այդպեսին ուղղակիորեն չի նկարագրվում կամ ինչ-որ դրվագներով չի ներկայացվում, այլ ավելի շատ ցեղասպանության այսպես հետևանքների հետ կապված հանգամանքներ են ի հայտ գալիս իրենց ստեղծագործություններում։ Երկրորդ առանձնահատկությունը, որ այսպես շատ ընդհանրացված է, ես առանձնացրել եմ, այն հարցն է, որ այս հեղինակները որպես կանոն ապրում են, այսպես քանի որ օտար երկրներում են ապրում, որոշակի գերիշխող մշակույթի մեջ եւ կարծես թե կրում են այդ գերիշխող մշակույթի ճնշումը իրենց էթնիկ մշակութային ինքնության վրա եւ արդյունքում այդ էթնիկ մշակութային ինքնության պահպանման հարցի փորձառությունն են կրում որպես հեղինակներ եւ հաճախ գերիշխող այդ մշակույթի ճնշման տակ ապրելը տանում է նրան, որ մարդը կարող է սեփական անձը չափազանց նույնացնել, նույնիսկ հավասարեցնել իր էթնիկ մշակութային ինքնությանը եւ այն աստիճանի, որ հայ մնալը օրինակ հաճախ կարծես գոյության պահպանման իմաստ է ստանում եւ նույնիսկ եթե կյանքին այսպես ասած ֆիզիկական վտանգ չկա, կարծես թե անընդհատ այդ գոյության պահպանման խնդրի առաջ կանգնած լինի անձը ու հայ զգալը կարծես սեփական գոյությունը զգալու այդ զգացողությանն է հավասարվում, եւ այսպես եթե ընդհանրացնելով ասենք փաստորեն ստացվում է, որ սփյուռքահայ հեղինակները հաճախ այս ինքնության ճգնաժամի մեջ, գերիշխող մշակույթի մեջ ճնշված ինքնության հարցերով ապրող մարդիկ են։ Այս ծրագրի շրջանակում ինձ առաջարկվել է խոսել սփյուռքահայ հեղինակ Շահան Շահնուրի ստեղծագործություններից մեկի մասին, խոսքը բույնոզելները պատմվածքի մասին է։ Սա ինձ համար էլ սուբյեկտիվորեն բավականին այսպես յուրահատուկ ստեղծագործություն է,
Ես կփորձեմ բնականաբար այս պատմվածքը գրականագիտական տեսանկյունից չեմ վերլուծելու կամ քննարկելու, ավելի հոգեբանական տեսանկյունից կնայենք հարցին։ Սկզբից կներկայացնեմ մի փոքր սյուժեն, որպես ընթերցող, հետո կփորձեմ ինչ-որ կերպով այն վերլուծել, այսպես ապա կոդավորել, հա, որպեսզի տեսնենք ինչ հարթություններ կան, որոնք առնչվում են, ասենք, հոգեբանական տեսանկյունին։ Ուրեմն պատմությունը, պատմվածքը սկսվում է հետևյալ տեսարանով, հայ զինվորներ են քայլում ամայի տարածքով ու ասարեր են, ձորեր են, հա, ու մի խումբ հայ զինվորներ են, որոնք որոշակի կերպով իրար հետ շփվում են, այսպես շատ առօրյա խոսակցություն է ծավալվում եւ ընթացքում պարզվում է, որ նրանցից մեկը գոռում է, որ ապրանք կա, իրենք բոլորը գիտեն ապրանքը ինչն է, ու պարզվում է, որ ձորակում կին ու տղամարդ կա, որոնք թուրք են։ Եվ իրենք այսպես մեծ հաճույք են զգում այդ փաստից, որ թուրքեր են տեսել։ Թուրքերը թաքնված են թփերի հետևում, բայց ինչ-որ պահի արդեն հնարավոր չի թաքնվել, որտեղ բոլորը արդեն գիտեն, բացի դրանից իրենց էշն էլ կողքին է ու դա էլ իրենց մատնում է։ Եվ ինչ-որ պահի այդ առճակատման տեսարանն է, որ Շահնուրը շատ իմ կարծիքով գրական մեծ հնարքներով, շատ այսպես արժեքավոր ձևով ներկայացնում է։ Ուրեմն կա երկխոսությունը զինվորների եւ այս զույգի միջև, թուրք զույգի միջև, հիմնականում սպառնալիքներ են, հա, երկխոսության մեջ ծաղրուծանակ, նույնիսկ, այսինքն զինվորներից մեկը հարցնում է, թե ինչու ճիշտ ճանապարհով չեք գնում, տղամարդը պատասխանում է, որ իրենց տուն ճիշտ ճանապարհով գնալ հնարավոր չէ, եւ սկսվում են արդեն սպառնալիքները, հա, հարվածներ եւ այլն, եւ կինը ինչ-որ պահի ասում է, որ հանուն ձեր Աստծո, հանուն Քրիստոսի մեզ ձեռք մի տվեք, հանուն ձեր մեռելների հոգու համար, իբր մեզ մի վնասեք, սա կարծես շատ այսպես գրգռում է զինվորներից մեկին, նա ասում է, որ անոնց հոգու համար պետք չէ ներենք եւ պիտի ջարդենք, ինչպես որ դու կրիք մեր ամենեն բզդիգեն, մեծն ու բզդիգը, այսինքն այսպես ցեղասպանության այս թեման է ակտիվանում, եւ զույգը տղամարդը ասում է, որ երդվում է, որ իրենք հայ չեն ջարդել, որ իրենց ձեռքերը մաքուր են, խղճմտանքը հանդարտ է եւ այլն, եւ կինը ասում է, որ եթե մենք հանցավոր ենք, թող Աստված մեզ պատժի։ Զինվորներից մեկը պատասխանում է, որ Աստված ձեր պատիժը կտա, այսպես, եւ ինչ-որ հենց այդ բառի համար, որ հանուն ձեր մեռելների հոգու, զինվորները սկսում են կնոջը խփել, ու այդ պահին տղամարդը ասում է, որ խնդրում եմ մի զարկեք, քույրս անմեղ է, ու պարզվում է, որ կինը նրա քույրն էր եւ ոչ թե կինը, ու փաստորեն, երբ որ արդեն պարզ է, որ քույր եւ եղբայր են, սկսվում են տարբեր, այսպես տարբերակներ են առաջարկում զինվորները, թե ինչպես կարելի է թուրքերի հարցերը լուծել։ Եվ նրանցից մեկը առաջարկում է սատկացնել, ականջները կտրել, մյուսը ասում է, որ եկեք այնպես անենք, ինչպես կառապանին են կարել, ասմարթուն ալբանը կտրենք եւ բերանը դնենք, իսկ կնոջ վրա անելիքներս հարկավ կգտնենք եւ այդ ընթացքում զինվորներից մեկի մոտ մեկ այլ գաղափար է ծագում, ասում է ինչու եթե իրենք քույր եղբայր են, ինչու իրար ընել չտանք գոր։
այսինքն մղում է ինցեստային կապի։ Եվ նրանց այսպես առաջնորդը ասում է, որ վերջապես խելացի խոսք դուրս եկավ ձեր բերանից, այդ առաջարկողին ասում է, որ սարսափի լեգիոնի խաչ կտամ, այսինքն կպարգևատրի, ու այսպես զարգանում է, երբ որ արդեն հրամանը այսպես ստացել է տղամարդը իր քրոջը բռնաբարելու, նա դիմադրում է բնականաբար, ասում է, որ քույրս է եւ այլն, կինը այդ ընթացքում չի պատկերացնում, թե ինչ է կատարվում, բայց երբ այսինքն ինչ որ առումով արդեն հասկանում է, թե ինչ է սպասվում, դիմադրում է եղբայրս է, ասում է, նա քույրս է, բնությանը դեմ է, ինչպես կարելի է եւ այլն, եւ զինվորներից մեկը ասում է, գիտենք, որ քույր եղբայր եք, հենց դրա համար ենք դա առաջարկում, եթե ամուսին ու կին լինեիք, մենք պարզապես մոմ բռնելիս պետք է լինեինք։ Եվ քանի որ տղամարդը ուշացնում է այդ հանձնարարությունը կատարելը, սկսում են կնոջը հարվածել հրացանի կոթով, անընդհատ հարվածներ են տալիս եւ տղամարդը շուտով հասկանում է, որ ազատում չկա, եթե հանձնարարություն չկատարի։ Եվ երբ կինը արդեն պառկում է գետնին, զինվորներից մեկը ասում է սպասիր, քաղաքավարություն կա եւ այլն, ու հանում է իր բաճկոնը, փռում է գետնին, որպեսզի կինը այդտեղ պարկի, ու նրա ընկերներից մեկն էլ ասում է, ոգևորվում է այդ նրբանկատությունից, ու իրենք շատ զվարճանում են էլի այդ տեսանի վրա, ինքն էլ է հանում իր բաճկոնը, փռում եւ այլն, ու երբ որ զինվորների հանձնարարությունը արդեն կատարված է, նրանք մոտենում են, այդ բաճկոնները վերցնում են ու երկելով շարունակում են իրենց ճանապարհը, սարերում այդպես երգը հնչում է, երգը հետևյալն է, վրեժի սև արյունը մեր հողը որոք է, տարագիր հայն իր կյանքը նորոք է, կատարն հայրենի լերանց հերագույն, երթանք կոթողել, դրոշը երագույն, կամավոր բանակ, առաջ, անսասան, առաջ անվեհեր եւ այլն, այսպես հայրենասիրական երգ է, ու զինվորներից մեկը կանգ է առնում, հետ է գալիս ու ասում է, եթե զավակ մծնի, գիտես անունը ինչ պետք է դնես, վրեժ պիտի դնես, ու միայն վրեժ բառն է, որ հայերեն է լինում։ Եվ մյուս տեսարանը արդեն 2 ամիս անց է, այսպես մարտի դաշտ է նկարագրում Շահնուրը, մարտական այսպես գործողություններ են, ես շատ չմանրամասնեմ այդ գործողությունների մեջ, ի վերջո զինվորներից երկուսը հայտնվում է այդ գործողությունների արդյունքում, հայտնվում է մի այսպես տան առաջ, որտեղից որ կնոջ ձայներ է լսում, կինը ասում է այլևս չպիտի ձգեմ, պիտի չձգեմ, թող տուր ինձ գլխացնեմ, հա, կգծեմ, այսինքն, եւ 2 ամիս է կբավել, հոգիս հանեցիր եւ այսպես ձայներ են լսում զինվորները, քեզի այս բանը սորվեցնողին Աստված պատիժ տա, շանսատակ լինեն, առանց պատանքի մնան եւ այլն, հետո լռություն է տիրում, երկար լռություն, հետո թեթև հևք, հետո կինը սկսում է այսպես անեծքներ անել, մահաբույր անեծքներ, ինչպես ասում են Շահնուրը, հետո զինվորները կարողանում են տեսնել, որ այդ թուրք կինն ու տղամարդն էին, ու նրանց մեջ այսպես նրանցից մեկը ասում է, որ կհիշես, որ այն օրը նրանք կսեին անդադար, եթե հանցավոր ենք, Աստված պատիժներս տա, կնշանակի հանցավոր էին, քանի որ 2 ամիս է Աստված տվել է իրենց պատիժը։ Հետո ավելացնում է գոնե մեգուն պատիժը։ Դրանից հետո ինչ-որ խոսք է հնչում նրանցից մեկի կողմից, որը լավ չի հասկացվում, ու այդ խոսքը 2 բան կարող է նշանակել, շան զավակեն կամ շատ ծարավեմ։ Ու այսպես վերջանում է պատմվածքը։
Կարդալով այս պատմվածքը ինձ մոտ սկզբում մի փոքր շփոթություն եղավ, որովհետև ես չգիտեի ինչպես մոտենալ, հա, այս պատմությանը, որպեսզի հնարավոր լինի ինչ-որ ձևով պարզություն մտցնել պատմվածքի հասկացման մեջ, բնականաբար հավատարիմ մնալով իմ մասնագիտական տեսանկյունին, հոգեբանական տեսանկյունին, ես նախընտրեցի այսպիսի էքսպերիմենտալ հայացքով զարգացնել եւ պատմության այս տեսարանները դիտարկել որպես կլինիկական իրավիճակ եւ եթե գրականության մեջ ընդհանրապես ընդունված է պատմվածքները համարել այսպես, չգիտեմ, հորինովի, հա, հորինվածք կամ փոխաբերություն կամ եւ այլն, ապա հոգեբանության մեջ մենք լիովին իրավունք ունենք դա իրականություն համարելու, որովհետեւ նույնիսկ եթե դա նյութական, այսպես պատմական իրականության մեջ տեղի չի ունեցել, դա տեղի է ունեցել մարդու հոգեկանի մեջ, մարդու սուբյեկտիվ աշխարհում եւ դա ավելի քան իրական բան է, ու այս իմաստով Կարծում եմ, որ ինչ-որ ձևով արդարացված է այս տեսարանը դիտարկել որպես կլինիկական իրավիճակ եւ վերլուծելու համար այդ իրավիճակը ես մի քանի այսպես առանցքներ եմ առանձնացրել, որոնք մեզ կօգնեն ինչ-որ ձևով համակարգել, հա, այն զգացողությունները, ամեն դեպքում այն տպավորությունները, որոնք մեզ համար ցնցող են այս պատմվածքի մեջ Առաջինը բռնության խնդիրն է, բռնության իրավիճակը, ապա խելագարության հարցը եւ հետո ինցեստի խնդիրը ու նաեւ քավության նոխազի հարցը, կարծում եմ կարեւոր է եւ Միջայլոց այս առանցքները առանձնացնելիս ես այսպես ցանկություն ունեցա դիմել Մի շատ հետաքրքիր հեղինակի ստեղծագործությունների խոսքը հոգեբույժ Ֆրանց Ֆանոնի մասին է, նա ֆրանսագիր հոգեբույժ է, տեսաբան, իր աշխարհայացքը ընդհանրապես շատ այսպես կարծում եմ օգտակար կլինի այս պատմվածքը ավելի այսպես բաց ու հասկանալի դարձնելու համար, ուրեմն Ֆանոնը ծնվել է Մարտինիկում, ինչու եմ սա նշում, որովհետև Մարտինիկը հայտնի է այսպես գաղութատիրական ծանր անցյալով, բազմաթիվ պատերազմներով, այսպես ծանր պատմություն ունի, ու Ֆանոնը ծնվելով Մարտինիկում մանկուց ականատես է եղել բռնության այդ տարբեր դրսևորումների գաղութացնողի եւ գաղութացվողի միջև եղած այդ հարաբերություններում ու իր անձնական փորձառությամբ շատ լավ հասկանում է բռնության, խելագարության, ազատության սահմանափակման այդ հարցերը ու Ֆանոնի համար բռնության երկու հիմնական տեսակ կա, առաջինը ճնշման բռնությունն է, երկրորդը ազատագրման բռնությունը։ Ճնշման բռնությունը, երբ որ գերիշխող դոմինանտ կողմը ճնշում է ստրկացնելու համար, ենթարկեցնելու համար, իսկ ազատագրման բռնությունը, երբ որ ճնշվող կողմը բռնություն է կատարում, որպեսզի ազատագրվի, սա նաև անվանում են հակաբռնություն, հա, կոնտր վիոլանս, նաև էմանսիպացիա եւ այլն, այսինքն այսպիսի հայեցակարգեր են կապվում այս խնդրին եւ հետաքրքիր է որ բույնոզելները պատմվածքը բավականին մեծ քննադատության է արժանացել հայ հատկապես հայ ընթերցողների կողմից եւ Շահնուրին մեղադրել են հային բռնարարի կերպարի մեջ ներկայացնելու համար Եվ Ֆանոնը ասում է, որ ամենաբռնի պահը այն է, որ երբեմն մարդիկ զարմանում են, որ ենթարկվողը կարող է բռնություն կիրառել։ Այսինքն այդ զարմանքը, որ արդյոք ենթարկվողը կարող է բռնություն կատարել, ամենաբռնի եւ ամենատրավմատիկ բանն է, որ կարող է տեղի ունենալ ենթարկվողի
ենթարկվողի համար Ֆանոնի բերած կոնտեքստը մի փոքր տարբեր է պատմվածքի կոնտեքստից, քանի որ Ֆանոնը լինելով սև ավելի մեծ խնդիր ուներ սպիտակ մարդու հետ ու այդ սև եւ սպիտակ մարդը իր ստեղծագործություններից մեկն էլ կոչվում է սև մաշկ սպիտակ դիմակներ եւ իր խնդիրը ավելի շատ է ստրկացնողի եւ ստրկության մեջ ապրողի միջև եղած բռնությունն է կարծում եմ հայերի եւ թուրքերի միջև այդ խնդիրը այդքան չկա ավելի շատ դեռ հակառակը մենք թուրքերին միշտ որպես բարբարոսների ենք վերաբերվում ու ավելի այսպես քաղաքակրթվածության տեսանկյունից գուցե մեզ մոտ այդ առավելության զգացումը կա, բայց կարծում եմ, որ դոմինացվածության, բռնության ենթարկվելու առումով տեղին է հղվել Ֆանոնի աշխարհայացքին, կարևոր է նաև ազատության հարցը պատմվածքի հերոսների դեպքում, որովհետև այդ բռնությունը, որ իրենք կիրառում են, մեծ հաշվով այդ անազատության դրսևորում է նաև Ֆրանց Ֆանոնը գտնում է, որ չի կարող մարդը լինել ազատ եթե կրում է որոշակի ժառանգություն, այսինքն մենք ազատ ենք ժառանգությունից եւ եթե կրում ենք այնպիսի ժառանգություն հատկապես ինչպես օրինակ ցեղասպանությունն, այդպիսի տրավմատիկ ծանր հոգեբանական ժառանգություն, այս դեպքում ազատությունը հնարավոր չի ու շատ կարևոր է խելագարության հարցը, որը Ֆանոնի տեսության այսպես առանցքներից է ու Ֆանոնը խելագարությունը օտարության հետ է կապում, օտարման հետ է կապում, ինքն իրենից օտարման եւ տեսնում ենք այստեղ էլ, որ ինքնության հետ կապված այդ օտարման զգացումը շատ ուժեղ է եւ ըստ Ֆանոնի խելագարություն կարող է առաջանալ ճնշված կյանքի արդյունքում ու ինքը նույնիսկ հոգեբուժական այդպիսի դասակարգում է մտցրել, որ անվանում է առանց վնասվածքի պաթոլոգիաներ, որոնք ճնշված կյանքի սոցիալական ճնշված, այսպես սոցիալապես քաղաքականապես ճնշված հանրույթների մեջ կարող է հանդիպել սևերի դեպքում ըստ Ֆանոնի դա սևերի ցանկությունն է սպիտակ լինել այսինքն դա խելագարության, այսինքն ինքնաօտարման, սեփական ինքնությունը մերժելու եւ այլ ինքնություն յուրացնելու այդ ցանկությունն է, որ պաթոլոգիկ է եւ կարծում եմ մեր պատմվածքի հերոսների դեպքում էլ կարող ենք խոսել խելագարության մասին, որովհետև այն տեսարանները, որ ես նոր մի փոքր փորձեցի մանրամասնորեն նկարագրեմ, դաժանության այդ դրսևորումները, ինցեստի դրդելը եւ այլն, դրանք դժվար է չհամարել խելագարություն, որովհետեւ հավասարակշռված հոգեկանին բնորոշ վարք չէ, դա եւ դա նույնպես փաստորեն կարելի է բացատրել ճնշված կյանքի արդյունքում առաջացած խելագարություն, այսինքն պաթոլոգիա առանց վնասվածքի Եվ ինչն է պաթոլոգիկ այս ամեն ինչի մեջ, կարծում եմ բռնության ձևը, ստորացման ուժգնության այդ աստիճանը, ստորացման ցանկությունը, պղծման ցանկությունը, եւ ստացվում է, որ ինցեստի մղելով զինվորները պղծում են թուրքական ընտանիքը, թուրքական գենը, ցեղը ու ինչ որ չափով եթե կա ցեղասպանություն կամ գենոցիդ, այստեղ ցեղապղծություն է կամ այսպես պատասխան է ցեղասպանությանը պղծման ձևով ու այդ մասին նաև խոսում է իմ կարծիքով Շան հետ համեմատությունը, իրենք սկզբի պատմվածքի մեջ այդպիսի դրվագ կա, երբ որ Շան հետ են համեմատում թուրքերին ու նաև վերջին արտահայտությունն էլ, Շանզավակ, այսինքն ինչ որ առումով ոչ մարդկային շնացման, պղծման եւ այսպես ցեղի ստորակարգության մասին այսպես հղում է տալիս հեղինակը
Եվ վերջին առանցքը, որ քավության նոխազի այսպես առասպելի վերաբերյալ է, ընդհանրապես բռնության հոգեբանության մեջ քավության նոխազի հասկացությունը շատ կարևոր է եւ հետաքրքիր հեղինակ կա Ռենե Ժիրար, որ շատ է խոսում բռնության ենթարկված մարդու որպես քավության նոխազի մարմնավորման մասին։ Քավության նոխազը այս դեպքում թուրք զույգն էր, որ փաստորեն, որ իր վրա կրում է իր ժողովրդի սխալի այդ բեռը, միևնույն ժամանակ չլինելով անմիջական մասնակից, օրինակ հենց ցեղասպանության դեպքերի, հա, եւ գուցե նաեւ բոլորովին կապ չունենալով այդ դեպքերի հետ, քավության նոխազի առասպելը կարծում եմ այդ կերպարը ընդհանրապես հասկացությունը կարծում եմ քրիստոնեության մեջ շատ կարևոր է եւ մենք լինելով քրիստոնեական այդ արժեհամակարգի կրողը ենթագիտակցորեն հա բռնության ենթարկվողի մեջ այդ քավության նոխազի կերպարը տեսնում ենք եւ դա ուժեղ մեղքի զգացման աղբյուր է, հա, որովհետեւ քավության նոխազը, եթե օրինակ ուդայականության մեջ կենթանի է հա այդ է, որի վրա դրվում է ժողովրդի մեղքերը եւ բաց է թողնվում անապատ, օրինակ, քրիստոնեության մեջ քավության նոխազը հենց Քրիստոսն է, Agnus Dei, այսինքն Աստծո գառը, որը իր վրա վերցնում է աշխարհի մեղքերը եւ ինքնազոհաբերվում եւ այսինքն բռնության ենթարկվածի մեջ քավության նոխազի այդ կերպարը ենթագիտակցորեն մեր արժեհամակարգում մեղքի զգացում առաջացնում։